Հավաքականում ոչ մի բան չի փոխվի, ոնց կար, տենց էլ մնացել է, թե մտնորդը, թե իրավիճակը։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, այս խաղը մենք ուղղակի խաղացինք մեր ազգի համար, մեր երկրպագուների համար, բոլորի շնորհավորում եմ, ու Մարկոսին ավելի շատ մի քիչ նվիրվում, իան շուտապույտ առողջություն, չգիտենք հլա ինչ վնասված կա, վնասվածքի լրջությունը, ես թվում ամեն ինչ լավ կլինի Մարկոսի հետ։ Նայք, իհարկե հոգեբանությունը հաղթողի իհարկե կվերադառնա, շատ կարևոր էր, որտեվ հենց հիմնական մրցակիցը Մակեդոնիան էր, հա, մեր խմբի։ Տեսականորեն ունենք շանս, բայց ավելի շատ մեզ պետք էր երկրպագուների հայ ազգի վստահությունը դեպի հավաքական, մեր վստահությունը անձամբ մեր խաղի որակի հետ կապված, ու ես իմ, երևի թե ես Թոմաս բոլորն են ուրախ, էլի, ոնց ուզում են տենց ստացվեց։ Կոտրվածք չգիտեմ ինչ է վիճակը, ինքը տակն էր բռնե, այս ծնգի, ինձ թվում է մոտակը մի ժամ կեսվա ընթացքում ամեն ինչ պարզ կլինի, էլի, թե ինչ քանով լուրջ վնասվածքը չգիտեմ։ Քնարկվել, այտենց ինչ-որ մի բան չէր քնարկվել, ուղղակի զրույց էինք ունեցել, խոսք էինք տվել երկրպագուներին, հենց ունենք ամենահնարավորը, որպեսզի կարողանանք հաղթենք, այդքան ուտ, ինչ-որ մի բան չէինք քնարկել, ուղղակի մեզ եկել էին խնդրանքով, որպեսզի ավելի շատ ջանք ու երամ դնենք խաղի մեջ, ավելի շատ ուշադրություն դարձնենք երկրպագուներին, իհարկե մեր կողմից միշտ ա եղել այդ ուշադրությունը երկրպագուների նկատմամբ, բայց շրջան առաջին անգամ էլի եղել, իմ հիշելով էլի եղել շրջան, բայց այդ խոսակցությունը, որը ունեցել ենք, մենք ցույց տվեցինք այս խաղով ու խաղից հետո, որ այս խաղը ավելի շատ երկրպագուների հայ ազգի համար էր, քան թե նոր հետո մեր համար։ Ուզա այդքանը։ Առաջի գոլից հետո մի փոքր հակերեն մեծ առավելություն էր ստացել, որ մի 10-20 մետր դա նրանց շնորհիվ էր, նրանց խաղի շնորհիվ էր, թե մարդը չհանձնարարել արագ գոլ խփել եւ այլ տակտիկա։ Արագ գոլ խփել միշտ էլ հանձնարարում է մարդը, ինչքան շուտ, այնքան լավ, բայց գոյություն ունի հակառակորդ, որ ավելի շատ ուզում է բաց թողած գոլից հետո շուտ գոլ խփի, հավասարեցնի խաղը։ Մենք սպասում ենք մեր շանսին ավելի շատ, որ երկրորդ համարով խաղանք ու հակագրողների վրա, էլի, ինչ-որ տենց ինչ-որ հանձնարարություն չէր եղել։